Ակոսյո սասամարտոշի ձալիան ծուդիվ գոմարեովա մե վիտուլի դրեպս մանամդե սանամ սեկտեմբերշի մողթեպա իկ ոտխի ախալի մոսամարտիս դանիշնա։ Մե սխա իմեդի սասամարտոս նորմալուլի վունքցիոնիրեպիս կադամեծ ուրա իմ պելապրի շեմպետվար էր ասաց ուղուրև, ամտով մեզ խա կոմենտարի արմակս, մեր պիքրով գամոսավալձ է, տա գամոսավալի արիս, ամ ոտխի վադակասուլի ծեորիս նացվատ, ռաչի էլվա մալ է, ռաչի էլվա կալիպիցիվ դա պրինցիպուլի ադամենովիս դանիշնա սասամարդոշ